Դա բարդ է։ Դա իրոք բարդ է, եւ այն, որ մենք անընդհատ եւ վարչապետը անընդհատ ներկայացնում է հատիկ առ հատիկ տրամաբանության մեջ հետ բերված գումարները եւ հետ բերված գույքը Հայաստանի Հանրապետության, դա դրա վառ օրինակն է։ Իսկ ինչ վերաբերում է ինչի Ռոբերտ Քոչարյանը մինչեւ այդ պահը նստած չի կամ նստած չի այն մյուսը, դա իրավաբանների դաշտում է։ Ես այդ հարցին սկզբում պատասխանեցի, մեզ համար դժվար է եւ ոչ թե դժվար, անթույլատրելի է զանգել Հայաստանի Հանրապետության դատախազին, ասել Ռոբերտ Քոչարյանը պիտի 4 ժամ հետո բանտում լինի, շատ ցանկալի է, շատ ցանկալի, ոչ միայն իր հետ կապված, այլ շատ տարբեր մարդկանց հետ կապված, ով որ մարդը գյուլ են Հայաստանի Հանրապետության Երևանի կենտրոնում, որ վզների սպանեն, գցեն պատվալերը, բայց ասում եմ, ես հրեշին սպանողը կդառնում է հրեշ, հա, մենք այդ հրեշին խեղճացրել ենք, մենք այդ հրեշին քշել ենք, մտցրել ենք իր բունը, մենք այդ հրեշին իր բնի մեջ պահելու ենք այնքան ժամանակ, մինչև ինքը իր պատիժը ստանա, ու ինքը իր պատիժը ստանա։